De Andipumenc Online, Eldorado KTM, Shahavete. Հակակոռուպցիոն դատարանում կայացել է պաշտպանության նախկին նախարար ներկայումս հետախուզման մեջ գտնվող Մասաչուսեթսում շքեղ առանձնատուն գնաց Վիգեն Սարգսյանի գործով քննությունը։ Նախկին նախարարը մեղադրվում է 2018-ի հունվարին պաշտպանության նախարարության հաշվեկշռում գտնվող Երևանի Հասրաթյան փողոցի բազմաբնակարան շենքի բնակարանների բաշխման գործընթացում դիտավորությամբ իր լիազորությունների շրջանակից դուրս գործողություններ կատարելու մեջ։ Դատարանում քննել են նաև Սերժ Սարգսյանի եղբորորդու Նարեկ Լիովայի Սարգսյանի ապօրինի գույքի հարցը։ Դատախազությունը պահանջում է նրա 8 անշարժ գույքերը, 1 մեքենա և 2.5 միլիոն դոլարի ավանդը։ Հունվարի 26-ին վաղար շաբաթում շունը հարձակվել է 73-ամյա մի կնոջ վրա։ Կնոջը ծանր վիճակում տեղափոխել են Երևան։ Ոստիկանները պարզել են, որ դեպքը տեղի է ունեցել նույն օրը վաղար ավոտյան, իսկ վիրավորը աշխատում է Էջմիածնի քաղաքապետարանի կոմունալ ծառայությունում որպես մաքրուհի։ Նա աշխատանքները կատարելիս է եղել, երբ թափառող շունը հարձակվել է նրա վրա։ Հունվարի 27-ի կեսգիշերին հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի և ազրի կտրած ծակած վերքերով բուժօգնության է դիմել Վանաձորցի 28-ամյա երիտասարդ։ Ոստիկանության Տարոնի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ երիտասարդին մարմնական վնասվածքներ պատճառողը Տարոն 4 թաղամասի խանութներից մեկի մոտ տաքսի է փնտրում, որ դիմի փախուստի։ Ժամը 1:15-ին մեքենա շինարարների փողոցում 33-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է բաժին։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա հայտնել է, որ հունվարի 26-ին ժամը 22:30-ի սահմաններում Տարոն 4 թաղամասի մեքենաշինարարների փողոցում գտնվող իր տանը հիվանդանոց տեղափոխվածի հետ ալկոհոլ էին օգտագործել, ապա իրենց միջև վեճեր սկսվել, որի ընթացքում էլ ինքը դանակահարել էր նրան։ Հունվարի 25-ին Մեծամորի Մայիսյան գյուղում աղմկահարույց դանակահարությունը ողբերգական հետևանքներ է ունեցել։ Արմլուրի տեղեկություններով դանակահարվածի հայրը տեղեկանալով դեպքի մասին վատացել է։ Հարազատները մինչև դանակահարվածի հորը հասցրել են հիվանդանոց, նա մահացել է։ Ըստ համայնքի բնակիչների, գյուղի երկու բնակիչներ վիճել են ու սկսվել է կռիվ, ինչի ժամանակ 1994 թվականին ծնված երիտասարդը հանել է դանակը և սկսել անխնա դանակահարել գյուղի 1990 թվականին ծնված բնակիչ Մարսել Գրիգորյան։ Հունվարի 23-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Քաջազնունու փողոցում հափշտակել են 20-ամյա քրոջ պայուսակը։ Հունվարի 26-ին Մասիսի փողոցում հայտնաբերվել նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել և կենտրոնական բաժին է տարվել Շիրակի մարզի Անի համայնքի բնակիչ 20-ամյա մի երիտասարդ։ 3 ժամը 19:10-ի սահմաններում Երևան-Սևան ավտոճանապարհից դեպի Հրազդան քաղաք տանող հատվածում բախվել են երկու մեքենաներ։ Վթարի հետևանքով 4 հոգի տարբերաստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Հրազդան բժշկական կենտրոն։ Honda Magnish-ի մեքենան հաշվառված է Երևանի պետական բժշկական համալսարանի Մուրացյան հիվանդանոցային համալիրի հաշվեկշռում, և նշված հիվանդանոցի բժշկուհի Մերի Խաչատրյանը մեկնում էր մարզից Նորածնին Երևանի բժշկական կենտրոն տեղափոխելու համար։ Վիրավոր բժշկուհին հրաժարվել է բժշկական օգնությունից և մարմնական վնասվածքներով մեկնել է Նորածնի տուն, տեղում երեխային ինկուբացրել և մեկ այլ շտապօգնության մեքենայով երեխային տեղափոխել է տվել Մուրացյան բժշկական կենտրոն, իսկ հետո բժշկուհուն տեղափոխել են հիվանդանոց։ Մոսկվայի Զամոսկվորեցկի շրջանի դատարան Ռուսաստանի քնչական կոմիտեի նախկին քննիչ Լևոն Աղաջանյանին դատապարտել է 11 տարվա ազատազրկման, մեղավոր ճանաչելով Մոսկվա Սիթիի կենտրոնում տեղի ունեցած հրաձգության գործով ապացույցներ կեղծելու և անմեղ անձին քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Դեպքը տեղի ունեցել 2017 թվականի նոյեմբերի 17-ին բիզնես կենտրոնի Օլո Երկնաքերի մեքենաների կայանման մոտ։ Ձեռնարկատեր Դմիտրի Պավլովի ծննդյան տոնակատարության ժամանակ նրա թիկնապահները վեճի մեջ են ներքաշվել Օխրանա Դաշնային պետական միասնական ձեռնարկատիրության մարտիկների հետ, ովքեր պահանջել են մուտքի մոտից հեռացնել կայանված Mercedes Maybach մեքենան։ Վեճը վերածվել է ձեռնամարտի ապա փոխհրաձգության, որի արդյունքում մեկ մարդ զոհվել է, մի քանիսը վիրավորվել։ Ըստ անվտանգության Դաշնային ծառայության քննիչ Լևոն Աղաջանյանը փոխարինել է պարկուչները կրակոցների մասնակիցներից մեկի անունը քրեական գործից դուրս հանելու նպատակով։ Քննիչին մեղադրանք է առաջադրվել պաշտոնական լիազորությունները չարաշահելու և ապացույցներ կեղծելու համար։
Քրեական ոստիկանության ֆինանսավարկային և մտավոր սեփականության ոլորտում կատարվող անցագործությունների դեմ պայքարի բաժնում ստացած տեղեկությունները ստուգելիս ձեռք են բերվել փաստական տվյալներ, հարկերից խուսափելու հետևանքով պետությանը պատճառված խոշոր չափերով վնասի վերաբերյալ։ Պարզվել է, որ սահմանափակ պատասխանատվության մի ընկերության տնօրինությունը 2017-ից 2022 թվականների ընթացքում առանց համապատասխան գրանցման որպես վարորդ աշխատանքի է ընդունել 10 անձի։ Վայոց ձորի մարզի Խաչիկ համայնքից հանքանյութը Արարատի մարզում գտնվող գործարան տեղափոխվել փոխելու համար։ Վարորդներն այս ընթացքում կանխիկ ստացել են ընդհանուր 60 միլիոն դրամ աշխատավարձ, սակայն տնօրինությունը թաքցրել է 60 միլիոն դրամի չափով իրացման շրջանառությունը, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է 16 միլիոն 600 հազար դրամի վնաս։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական կոմիտե, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 24-ին աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ որոշական գյուղի 43-ամյա մի բնակիչ իր մոտ և տանը ապոյնի պահում օգտագործում և իրացնում է կանեպ տեսակի թմրամիջոցներ։ Նույն օրը ժամը 11:45-ին իր տան մոտ 43-ամյա տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կանեպանման զանգվածով թղթեփաթեթ, ըստ նրա կանեպն ինքներաջեցրել անձամբ օգտագործելու համար։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, տղամարդը տեղափոխվեց ձերբակալվածների պահման վայր։ Նույն օրը վարույթի շրջանակներում տղամարդու տանն ու օժանդակ շինություններում կատարված խուզարկությամբ հայտնաբերվեցին կանեպի սերմեր, բույսեր ու ճյուղեր, նաև մոտ 44 գրամ քաշով կանեպանման զանգված։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Տավուշի համայնքային ոստիկանները ապոյնի ծառայատման վերաբերյալ ստացած տեղեկությունն իրացրին հունվարի 18-ին։ Չինչին գյուղի բնակիչ 35-ամյա տղամարդու տանեկից փայտամշակման արտադրամասի բակում հայտնաբերվեց 1 մետր երկարությամբ մոտ 3.5 խորանարդ մետր փայտանյութ, որի համար անհայտ ձեռնարկատերը չուներ համապատասխան փաստաթուղթ։ Նա հայտնել է, որ փայտանյութն իրենն է, հաճարենին էլ անցած տարվա նոյեմբերին ինքը հատել է գյուղին մոտ անտառում։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 19-ին վաղարշապատի քրեական հետախույզները ստացել էին հավաստի տեղեկություն, որ Արմավիդի մարզի Գեղակերտ գյուղի մի բնակիչ տնամերձողամասում աճեցնում է կանեպ, իսկ տանն ու կից շինություններում ապոյնի պահում և օգտագործում է թմրամիջոցներ։ Նույն օրը ոստիկաններն այցելեցին 61-ամյա տղամարդուն, բացատրական աշխատանքի արդյունքում տանտերը հայտնեց, որ մոտը պահում է մարիխուանա և պատրաստ է այն ներկայացնել իրավապահներին։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում տանտերը ներկայացրեց 3 փաթեթ և 1 արկղ լցված մարիխուանայի նմանվող զանգվածով, որի ընդհանուր քաշը կազմեց 85 գրամ։ Ըստ 61-ամյա տղամարդու ինքն է կանեպից պատրաստել մարիխուանա անձամբ օգտագործելու համար։ Հանգամանքները պարզվում են։ Հունվարի 16-ին ժամը 22:45-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգահարել անհայտ քաղաքացի և հայտնել, որ Բագրատունյաց փողոցի մի բակում լսվել են կրակոցի ձայներ, հնարավոր է մեքենայից գազի արտահոսք լինի։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղից օպերատիվ խումբ մեկնեց նշված վայր։ Շուտով տեղ հասան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության ղեկավարներ, քննիչ ու փորձագետ։ Գազի արտահոսք չկար, սակայն պարզվեց, որ անհայտ անձը կրակոցներ է արձակել Բաքում կայանված Lexus Magnishimi մեքենայի ուղությամբ, որի մեջ այդ պահին գտնվել է ավտոտերը։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց 4 պարկուճ և գնդակի միջուկի զանգվածին նմանվող 2 առարկա։ Սպանության փորձի և ապոյնի զենք կրելու հատկանիշներով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Երևան քաղաքի վարչության և Շենգավիթի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցներով ցարոմների և քնչական գործողությունների շնորհիվ պարզվեց, որ մեքենայատիրոջ ուղությամբ իր մոտ պահվող հրազենով կրակել է Մայրաքաղաքի Բաբաջանյան փողոցի բնակիչ 38-ամյա մի տղամարդ։ Նրան հայտնաբերելու միջոցառումները, սակայն, մի քանի օր արդյունք չտվին և 38-ամյա տղամարդու նկատմամբ հայտարարվեց հետախուզում, խափանման միջոցը ընտրվեց կալանքը։ Եվ հունվարի 22-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանների բացատրական աշխատանքից հետո հետախուզվողն ինքնակամ ներկայացավ Շենգավիթի բաժին, հետը բերելով նաև հանցագործյան գործիք ԱԿ-ի 74 տիպի առանց գործարանային համարի ինքնաձիգը, 1 փամփշտակալ և փամփուշտներ։ Ինքնաձիգը ներկայացվել է քնչական բաժին, նշանակվել է փորձաքննություն, արարքի դրդապատճառն ու դեպքի այլ հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 118 դեպք։ Անցած 3 օրում արձանագրվել է 24 պատահար, 1 մարդ զոհվել է, 44-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։